Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սևը սպիտակին գրված է, չէ՞, հայերենով նորից կարդում եմ։ Ես կարծում եմ, ընկալման հետ խնդիր էստեղ ոչ ոք չունի, հայերենին բոլորը տիրապետում են։ Նորից կարդում եմ դեղինով նշված հատվածը։ Բացակայել է, նշված է հանձնաժողովի 7 դիստից 6-ը, իսկ Երևան քաղաքի ավականո 5-րդ գումարման 2-րդ նստաշրջանի 5-րդ գումարման, գիտեք գումարումը ինչ է։ Այդ նստաշրջանի ընթացքում 5 նիստ ենք ունեցել ժողովուրդ, 5 նիստ։ Եվ ասում եմ, 5 նիստից 4-ից բացակայել է։ Ես ասում եմ, չեմ բացակայել։ Ձեզ ուղարկելու եմ բոլոր նիստերի ելույթները, ունեմ ամսի 2-12-ի բոլոր ամիսների նիստերին ես պարոն Թոխյան ներկայացել եմ։ Հիմա դուք չեք համաչում, որ ստում եք ու սա կարդում եք այդ ամպիոնից։ Ինչ հարել ես պարոն Ավինյանը, որ դուք ստիպված ես ամոթալի բանը բերել եք ու տեղից պաշտպանում եք։ Փաշինյանը, որ ասում է, այստեղ հաց, այստեղ կաց, ձեր հացը քաղաքապետարանում է, որ չեք կարողանում դուք բարոյականությամբ առաջնորդվել։ Ցանկացած դատարանում չեք կարծում, դուք իրավական հանձնաժողով։ Ես երկու նախադասությունը, հա։ Հարգելիս Ավինյանը ձեզ ասել է, կազմեք որոշման նախագիծ։ Ինչի՞ չեք կազմել պատշաճ ես որոշման նախագիծ։ Դուք իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագան եք, դուք իրավաբան եք եւ հասկանում եք, որ սա վիճարկվելու է դատարանում եւ ոչ մի դատավոր ձեզ չի պաշտպանելու։ Սա ախր շատ ակնհայտ է, դուք այդքանը չեք հասկանում։ Ինչի՞ եք այսքան մարդու մեղքի տակ դնում։ Դուք իրավաբան եք մասնագիտությամբ, թե ո՞նց էր հայերենի իմացությունը չի բավարարում, պարոն Թոխյան, ես չգիտեմ ո՞նց բացատրեմ։ Շատ կարդացեք նորից, խնդրում եմ։ Շատ լավ։ Վերջացրեցիք, պարոն։ Այո։ Բայց հարցս է ձևակերպել, որովհետև իր ժամանակը լրացավ։ Հարցս ձևակերպեցի, չեք համաչում, սա հարցս։ Կարծում եմ դուք պետք է համաչեք, որովհետև դուք նորից մանիպուլացնում եք։ Դուք ասում եք, դե լավ էլ է, իմոտ նա ստպավորությունա, ձեր հետևի ավական ու պատգամավորը ոնց որ ցիրկում նստած լինի։ Նորից կրկնում եմ, ինչու՞մ է ձեր մանիպուլացիան կայանում։ Ես չեմ ասում եւ չեմ գրել, որ դուք բացակայել եք ավականու նիստերին։ Խոսքը գրում է, այստեղ գրված է ավականու 5-րդ գումարման 2-րդ նստաշրջանի ընթացքում 5 նիստերից, միգուցե այդ բառը, որ գրված չի, իրավական հանձնաժողովի նիստը թույլ է տալիս ձեզ հիմա այդ մանիպուլացիան կատարել։ Ժողովուրդ հանգիստ, պարոն Երիցյան, հանգիստ, արձագանք, արձագանք, հեսա ես կպատասխանեմ, պարոն Թոխյան, արձագանք։ Ինչ մանիպուլյացիաների մասին է խոսքը։ Պարոն Սուրեն Գրիգորյան, դու իրավաբան ես, կարդացել ես սա։ Դու չի դուքա, պարոն Երիցյան, դուք, եթե ուզում եք ձեզ դուքով դիմենք, ուրեմն պահեք ձեզ, մեծ մարդիկ եք, եթե չեք կարողանում օրենքի նախագիծ կազմել, վայր դրեք ձեր բանդատը։ Շատ լավ։ Իսկ դուք, պարոն քաղաքապետ, եթե մի քիչ ունենայիք սկզբունքայնություն ու բարոյականություն, կհանեիք անձամբ այս նախագիծը։ Հասկացանք, ստիպել եք այս մարդկանց, բայց տեսեք ինչ իրավիճակում են հայտնվել ձեր պատճառով։ Ամոթ է, եթե պարոն Թոխյանին չճանաչեի 2 տարի, իրոք կմտածեի սա իր նախաձեռնությունն է, բայց շատ ամոթ է։ Շատ լավ։ Շատ լավ։ Պարոն Երիցյան, ես ձեզ ուզում եմ հիշեցնել նախորդ նստաշրջանի նիստերից մեկը։ Ես դա շատ լավ եմ հիշում ձեր եւ պարոն Թոխյանի միջև եղած խոսակցության ողանդակությունը։ Դուք պարոն Թոխյանին ասացիք, պարոն Թոխյան, այ օրինակ ինչի իմ մանդատից զրկելու հարցը չեք բերել այս նիստին։ Պարոն Թոխյանը պատասխանեց, պարոն Երիցյան, դուք շարունակեք բացակայել, ես անպայման դա կանեմ։ Հիմա նորից, պարոն Երիցյան, դուք 7 նիստերից իրավական հանձնաժողովի 6-ից բացակայել եք։ Սա դուք սա չեք էլ սրան առարկում, դուք ընդունում եք, որ դուք 7-ը նիստից 6-ից բացակայել եք։ Հիմա իրավական մեկնաբանություններ դա ես չեմ էլ ուզում մտնեմ, ես համաձայն եմ պարոն Մանուկյանի հետ, ես իրավաբան չեմ, ենթադրում եմ դուք էլ չեք, բայց կոպիտ ասած, եթե դուք ընդունում եք, որ 7 իրավական հանձնաժողովի նիստերից դուք ինքներդ բացակայել եք ձեր իսկ մատնանշած սկզբունքայնության հիմքով, պարոն Թոխյանն էլ իր սկզբունքայնությունն է պահպանել, իր խոստումը ձեզ տրված, որը որ տրվել է հենց այդ հանրային ավական ու նիստի ընթացքում, ասել է շարունակեք բացակայել եւ ես կբերեմ ձեր իսկ
մանդատի ձերկելու հարցը։